Երկրորդ հանձնարարության բլոկը, արդարադատության նախարարությանը, որը բխում է մեր կառավարության ծրագրից։ Առաջին հանձնարարականը վերաբերվում է ապօրինի հարստացման քրեականացման։ Այն դեպքերում, եւ պաշտոնատար անձի ակտիվների աճը էականորեն գերազանցում է նրա օրենական եկամուտները, նա պետք է ենթարկվի քրեական պատասխանության։ Հանձնարարում եմ հարթարադատության նախարարին երկշաբաթաձրամկետում նախագիծը ներկայացնել կառավարությանը։ Խոսքը գնում է ապօրինի հարստացման քրեականության մասին նախագիծ։ Երկրորդ, ապօրինի հարստացման նախագծի հետ անհրաժեշտ է ներկայացնել կանխիկ գործառնությունների սահմանափակող օրենքի նախագիծ, այսպես կոչված կեղծ փոխառությունները, կեղծ նվիրատվությունները հիմնականում կատարվում են կանխիկ եղանակով և գործընթացը դարձնում են սկզբունքորեն անվերահսկելի։ Շատ դեպքերում պարզ չէ արդյոք հայտարարագիր ներկայացած անձը իրականում ստացել է հայտարարագրում նշված փոխառությունը, թե ոչ։ Այս խնդիրների լուծման նպատակով հանձնարարում եմ հարթարադատության նախարարին կենտրոնական բանկի հետ համատեղ երկշաբաթյա ժամկետում կառավարության քննարկման ներկայացնել կանխիկ գործառնությունների սահմանափակման օրենքի նախագիծը։ Երրորդ, այս հանձնարարականը վերաբերվում է հակո կոռուպցիոն մասնագիտացված մարմինի կատարելը գործմանը։ Նախ անհրաժեշտ է ընդլայնել բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի լիազորությունները, սահմանելով և կրթական և կոռուպցիայի կանխարգելման գործառույթները։ Բացի դրանից, անհրաժեշտ է նաև կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարող իրավապահ մարմինների գործունեությունը դարձնել առավելագույնս հաշվետվողական։ Այդ նպատակով պետք է օրենքով սահմանել պահանջ, որ այդ մարմինները կոռուպցիայի դեմ իրենց կատարած քայլերի մասին յուրաքանչյուր տարի պետք է հանրային հաշվետվություն ներկայացնեն։ Խոսքը գնում է առանձին հենց կոռուպցիայի մասին հաշվետվությանը։ Հանձնարարում եմ հարթարադատության նախարարին մեկ ամսյա ժամկետում ներկայացնել համապատասխան օրենսդրական նախագիծ։ Չորրորդը, կարծում եմ անհրաժեշտ է անդրադառնալ նաև հայտարարագիր ներկայացնող անձանց շրջանակի ընդլայնմանը։ Իհարկե, ներկայումս արդեն պաշտոնատար անձանց միստվար զանգված, օրինակ կառավարության անդամները, դատավորները և այլն ներկայացնում են հայտարարագիր, բայց կան պաշտոնատար անձինք, որոնք այս ցանկում ընդգրկված չլինելով, ընդգրկված են օրինակ խոշոր պետական գնումների գործընթացում կամ տարբեր այլ այսպես կոչված կոռուպցիոն ռիսկեր ներկայացնող տեսանկյունից գործունեության մեջ։ Այդ իսկ պատճառով հարթարադատության նախարարին հանձնարարում եմ երեքշաբաթյա ժամկետում կառավարություն ներկայացնել առաջարկություն հայտարարագիր ներկայացնող անձանց շրջանակի ընդլայնման վերաբերյալ, ելնելով ռիսկայնությունից։ Հինգերորդ հանձնարարական այս բլոկի վերաբերվում է այսպես կոչված ազդարարների համակարգին։ Տարբեր երկրներում այս ոլորտում առկա փորձի ուսումնասիրությունը ցույց է տալի, որ դասական մոտեցումները մեր երկրի համար այդքան էլ արդյունավետ չեն կարող լինել։ Եթե այլ երկրներում ձևավորված մոտեցում է պաշտպանության նպատակով ազդարարներին մեկ բնակավայրից մյուսը տեղափոխել, ապա նույնը մեր մոտ անել արդյունավետ չի լինի։ Ուստի, հարթարադատության նախարարին հանձնարարում ենք երկամսյա ժամկետում մշակել արդյունավետ եղանակներ ազդարարների համակարգը ներդնելու ուղղությամբ։ Եվ վերջինը, հարթարադատության նախարարին հանձնարարում ենք կազմակերպել հանդիպումներ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, ընդդիմության և բոլոր շահագրգիռ կողմերի հետ, և ըստ անհրաժեշտության ներկայացնել առաջարկ կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի կազմավորման սկզբունքների, ինչպես նաև կազմի վերանայման վերաբերյալ։